Կանում դժվար է հիմա հետևել, հա, ասուլիսին, երևի շատ-շատ ինձ նման հետո արդեն գրավոր տարբերակով կամ ինչ-որ հատվածներով են, այո, հետևել, որովհետև իրականում արդեն բարդ է, դե ծայրից ծայր, այսինքն են բոլոր թեմաները, որ անդրադառնում էր, բոլորը մեղադրանքներ են, սա դասական պարտված և ինձ թվում է այստեղ իսկապես մեծ գործ ունեն անելու վերլուծելու առումով արդեն ոչ ինքան քաղաքագետները, տարբեր մասնագետները, որքան հոգեբանները, որովհետև ըստ էության անժելա բոլորը մեղավոր են, բոլորը ոչ միայն նախկինները, որ առաջ, հա, այդ ամեն ինչը արել էին, այո, ազատագրել էին, այո, այո, այսինքն ամեն ինչը արդեն, ոչ միայն նրանք, բոլորը, լրագրողները, իր ընկերները, իր շրջապատի մարդ, բոլորը մեղավոր են, ռուսները, այսինքն ոչ մի պատասխանատվություն չունեցող, բոլոր խոստումները դրժող մարդու, մենք հիմա փորձում ենք լսել և հետևություններ անել, սա մի սարսափելի իրավիճակ է, այսպես մենք ասում ենք հոգեբանները, պիտի զբաղվեն և այլն վերլուծեն, բայց կարծում եմ, որ հոգեբանները ի վերջո հենց քաղաքագիտության հիմքում էլ է հոգեբանությունը, մենք շատ լուրջ ուսումնասիրելու բան ունենք, ամբողջ նաև հասարակությունը պետք է, ես ամեն ինչ կարող եմ հասկանալ, ես բոլորի վերաբերմունքը կարող եմ հասկանալ, ես չեմ կարող հասկանալ այն մարդկանց, որոնք որ խոստումը ու չկատարած խոստումը չեն կարողանում իրար կողքը դնել ու համեմատել, լավ, այսպես ասվեց, հիմա ինչու չի արվում, ի վերջո այդտեղի գլխավոր ուղերձներից մեկը, բացի այսպես անընդհատ այդ մեղավորներն երկրորդական բամբասանքային այդ հատվածին անդրադառնալու ձեն էր, որ խաղաղության դարաշրջանը չբացվեց, չի բացվում, այն ինչի մասին, հա, պատերազմ է գալիս, այսքան Ադրբեջանը լեգիտիմ, հա, բայց հիմա, բայց չի օգնեց, պատերազմը, չի օգնում, այսինքն, հա, էլի պիտի տանք, բայց դա չի նշանակում, որ խաղաղության դարաշրջանը այդ դեպքում կգա, չասեց, չհնչեց այդ նախադասությունը, որ, ա, եթե բերձորն ու աղավնոն տալիս ենք, մենք այլևս պատերազմի մասին չենք խոսում, չի հնչում նույնիսկ այդ նախադասությունը, ինչով էին եկել, որ ասում են լեգիտիմ ժողովուրդը ընտրեց, լավ, ժողովուրդը ինչով ընտրում, ընտրում է առաջարկներով, ընտրում է ինչ խոստումներով, այդ էլ չի կատարել, դա էլ չի կատարվում, ինձ թվում է, որ շատ ճիշտ քայլեր այդ բոյկոտելը և առհասարակ պետք ասյան մի քիչ ավելի տեղայնացնել, հա, բոլոր ասպարեզներում և բոլոր այդ գաղափարները կիսով, առհասարակ ինքի ինչ անում է չլուսաբանել, եթե ազգագործան բանահայտարարում մի ահազանգել ասել սա է, իսկ մնացած իրա չգիտեմ էժան այդ հանդիպումներ ու տրուկները և իրա թիմի, արգոս նախարար կնի, ալեն կնի, չի գիտեմ ինչ, արհամարի չնկատել, պետք է ուղակի, այո, չնկատել, ես չի գիտեմ սա այս պահինն է ինչ քանով օգնի, ինչ քանով էֆեկտիվ կլինի, բայց վերաբերմունք արտահայտելու, վերաբերմունք չարտահայտելու իրավունք չունի որևէ մեկը, դա կլինի փողոցում, դպրոցում, ընկերական շրջապատում, վարսավիրանոցում և այլն, պիտի այդպիսի մի արդեն այսպես տերմին դարձավ, այդ եզրույթը շատ է օգտագործվում, հանրային պարսավանքի, այո, մեր հողերը հանձնած, մեր երեխաների արյունը ուրացած մարդիկ և նրանց կողքինները պիտի այդ հանրային պարսավանքին իսկապես արժանանան, դա մենք բոլորս կարող ենք, սկսած են տաքսի նստելուց, մինչև վարսավիրանոցում, մինչև են խանութից գնումներ, այո, խանութից գնենք, չպիտի հասկանանք, որ այստեղ արդեն բարոյականության մի նշածող է, որը որ մենք չենք կարող դրա վրա վանցել, չենք կարող, դե լավ, ոչինչ, մեր հարևանն է, ոչինչ, որ ինքը այս իշխանության կողմնակիցն է, չէ, չկա, էլ այդ սահմանն արդեն հատվել է, որ ես չգիտեմ, երևի մասնագետները այս ընթացքում, ես գիտեմ, որ անժելա ձեզ մոտ անընդհատ այս մասին խոսվել է, պատերազմի վտանգը, պաստորեն վտանգի մասին բարձրաձայն հայտարարում է, դրան զուգահեռ մենք չունենք Գենշտաբի պետ, մասնագետները այս մասին անընդհատ խոսում են, ուր ենք գնում, ինչ ենք ուզում անել և որն է ընկետը, որից հետո մենք կարող ենք ասել, որ այլևս պատերազմ չի լինելու, չկա այդ կետը, դա ոչ Արցախն էր, մեր այս անտարբեր վերաբերմունքը, ոչ Սյունիքն է, ոչ Գեղարքունիքն է, այն անընդհատ պիտի գա դեպի երկրորդ